կատարյալ վախի մտնոլորտ, հա, կատարյալ, ստեղ բավականին ապօրինություններ է կատարվում, ընդհուպ նրան, որ մարդկանց պատժամիջոց որպես պահում են 50,000 դրամ աշխատարձից, որ օրենքի խախտում է, որովհետև կենդանու փայաբաժնից ինչ-որ բան են տեսել, որ ուտում է, ու դրա համար 50,000 փող են վահել։ Մի հատ բանանի համար, բայց դա օրենքի խախտում է, մարդու աշխատավարձին ոչ մեկ իրավունք չունի կպնելու։ 50,000 ստեղ ծարեղ աղքատ պիճակում ապրաշ, ստեղի աշխատողները ստիպված են աշխատում, 80-90,000 դրամ աշխատավարձ, տարիքովները շատ կան, որոնք հնուց տարիների 30-40 տարվա խնամողներ կան ստեղ, բայց մի ամսվա մեջ եթե դուրս է գալի աշխատակիցների 20-25%-ը, կարծում եմ դա արդեն լուրջ պրոբլեմ է տնօրինության հետ, այսօր չունեն հաշվապա, մարդիկ ազատվել են, վերջնահաշվարկ չկա անող ոչ մեղ, ոչ մեկ չի ստացել վերջնահարճակը։ Իսկ դատարան դիմելու եք ձեր իրավունքների համար, աշխատավարձները ստանալու համար։ Կարծում եմ, որ աշխատողները իրանք հիմա ներկայիս դուրսեկոցները միավորվում են ու ինչ-որ բաներ են ձեռնարկում, կարծում եմ այո, որ իրանք կդիմեն։ Ոչ մի մասնագետ այսօր չկա, զոոտեխնիկը չկա, զոոտեխնիկի տեղ է էկոլոգնա, անասնաբուժ չկա, տերարիումի ամբողջ անձակազմը աշխատանքից դուրս եկել, մի շրջան դուռը փակ հեղ է կենդանիները մեջը, չեմ կատարյալ անտերություն է, ու կարծում եմ, որ այս անգամ այս հարցը վերջնականապես լուծում կլինի, որտեղ այսպես պատտվելու գալ վերջ նույն ելման կետին շատ վատ է։ Շնորհակալություն բոլորին։ Ներողություն, մեկ հարցել, կենդանների անկման մեջ դիտավորություն տեսնում եք։ Ոչ, ես հակված եմ հավատալ հայտարարությունների, որ կենդանները սոված են եղել, որովհետև հաշվի առնելով հանգամանքները, որ հայտարարում են, պարտքեր են փակել, արևիկ մկրտչյանը հայտարարում է, տոմսի գումարներով պարտք են փակել, այսքան ժամանակ կանգնած եք այցելուկը, այս սեզոնին ստեղ օրեկան 5-10 հոգի այցելու չի լինում, դա անհնար էր տոմսով, կարծում եմ, որ կենդանու այդ կերի գումարների հաշվին է այդ պարտքերը փակվել, ու չեմ կարծում, որ ստեղ կա այդ թունավորում, այդ այնքան ծեծված հին թեմա, որտեղ ինչ լինում է, իրանց մեղքը, իրանց տգիտությունը, իրանց վրայից որպես արդարացում, ասում են թունավորել, ընդեն ձևրն էին թունավորել, թունավորումը միակ հաստատված օրինական թունավորումը եղել է իմ ժամանակ գալերի թունավորումը, որը ես եմ հաստատել ու դրա մասին բարձրաձայնվելով, ես կարծում եմ դա արվել է ինձ աշխատանքից հեռացնելու նպատակով։ Իսկ ինչ ժամանակ է չեք աշխատում այս 10 տարի։ Հիմա այս պահին ակցիան դադարեցնում եք, ի՞նչ եք անում։ Ակցիան այս պահին մենք դադարեցնում ենք, ես ակնկալում եմ, որ պարզաբանումներ կլինի այս ամեն ինչի շուրջ, ես ակնկալում եմ, ես խնդրում եմ, որ հասկանանք այդ բաները, որ գրվել է հայտարարություն կառավարման խորհրդի, լրագրողները կպարզեն իրականում այդ մարդիկ մասնակցելու, պիպոյան ու մանվելյան են դադարեցել, թե չէ, որտեղ քիչ անլուրջ է այս ամեն ինչը։ Մեր ակցիաները իրականում մենք շատ ենք, կան մարդիկ, որոնք այսօր կորոնավիրուսով են հիվանդ, չեն եկել, մեր նախկին մի սերունդ են գոմ աշխատակիցները, մենք պայքարել ենք 18-19 թվականին, մենք պայքարելու ենք մինչև վերջ։